Ոչ թե զախոված, այլ արդյունավետ չի գործում, Քայլեր Նիկոլը, զախոված Նիկոլը գտնում է վարչապետի ղեկին։ Եթե մեզ ղեկավարում է, մեզ որպես պետություն, զախողման խորհրդանիշ Նիկոլ Փաշինյանը, հետևաբար մենք արդյունավետ չեն գործել մինչև այս պահը։ Բայց, կա երկրորդ բայցը։ Նաև ընդդիմության ու պայքարող մարդկանց պայքարի արդյունքում է, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքական վարկանիշը 95%-ից իջել է 14%։ Բայց ի՞նչն է կանխվել։ Ավարտը, ավարտը։ Ես ասեցի արդեն, երրորդը։ Եթե մենք սա դիտարկենք ընդդիմություն և իշխանություն հարցի իրավիճակում, հարթության մեջ, մենք չենք հասնելու հաջողության։ Որտեղ սա ուջի պայքարն է, ոչ քո պայքարն է։ Սա հայկու բերի պայքարն է։ Սա հայ մնալու ու բեր դառնալու պայքարն է։ Քայլեր յուրաքանչյուր քաղաքացի չի գիտակցում, որ սա նախկինի ներկայի, սև ու սպիտակի, ես չգիտեմ։ Սա պարզ ասում է, ուստ ընդդիմության իշխանության խնդիր չի։ Սա Հայաստանի երրորդ հանրապետության պայքարն է ընդդեմ կոլաբորացիոնիստ ուժերի։ Առավել ևս։ Ես էլ մեկ անգամ չէ, որ ասել եմ, ես նաև ձեր եթերին եմ ասել, որ ես ֆորմուլան ասում եմ։ Նիկոլ Փաշինյանի հերաշտման ֆորմուլան հետևյալն է, յուրաքանչյուր դերակատար, իզնից սկսած, ձեզնով վերջացրած, կամ ձեզնից սկսած, իզնից վերջացրած։ Պետք է մտածի ոչ թե իշխանության գալու, այլ իշխանափոխության։ Երբ ամեն մեկս վերմակը միայն մեր վրա չեն գցի, այլ ընդհանուր կգցենք, գցենք վերմակը։ Եվ կհասկանանք, որ իշխանության գալու մասին չի կարելի նույնիսկ մտքի ծայրով մտածել, որովհետև պետություն պտել, որ իշխանության գաս։ Այս ժամանակ մենք կհասնենք հաջողության։ Ես տեսնում եմ, ավել բաներ չասեմ, ես տեսնում եմ հնարավորությունները։ Տեսնում եմ այո հնարավորությունները։ Եվ Արցախի ժողովուրդը ամեն տարի պայքարող է հնարավորությունը։ Այո, Արցախի հերոսական ժողովուրդը, 100,000 ժողովուրդը, այդ չկոտրվելու 88-ի շարժման իդեալներին հավատարիմ մնալով, մեզ դեռ տալիս է այդ հնարավորությունը, որովհետև Աստված մի արած, եթե Արցախում հայաթափվեց, մեր պայքարը քանի կոպեկ արժե։ Ի վերջո Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնունդ է արցախյան շարժման, եռաբնույթը ծնունդ է արցախի հանրապետությանը։ Ես այդ Ճիշտ է, բան մտածելու շատ բան չկա։ Դա մտածելու համար է։ Դուք ասում եք, որ արդեն 4-րդ հանրապետության մասին եք խոսում, իրենք 3-րդ հանրապետության մեջը հակում են։ Գիտեք, բերեք դրանից չխոսանք, էլի։ Դա էլ մեր թույլտվությունը ես մեկն է արել, նաև մեր։ Պարոն Շարմազանով, ըստ էության Նիկոլ Փաշինյանի և Վլադիմիր Պուտինի հրադարաբանությունը ինչի մասին են հուշում, արդյոք դեռ ձեր նշացաք ռուտիտներով Նիկոլ Փաշինյանը կարողանա որևէ կերպ պահպանել ինչ-որ հարաբերություններ և նաև վերկարաձգել իր իշխանությունը, թե կամուրջները վերջնականապես այրված են։ Գիտեք, ես չեմ տեսնում և այս դրագի մեծ մասը չեմ կարող ասել ինչ չերևացող հոսանքներ և զարգացումներ կան, որև մեկը չգիտեն Նիկոլ Փաշինյանը ինչ նամակ ագրել, լավաշ ագրել Պուտինին, որի մասին ինքը ասեց, լավաբանդակության մասին մենք տեղյակ չենք, բայց մի բան ակնհայտ է, որ հրապարակային առումով հայ-ռուսական հարաբերությունները երբեք այսքան ճգնաժամի մեջ չեն եղել։ Ես երբեք չեմ հիշում, որ Հայաստանի դեսպանը Մոսկվայում կանչվի ռուսական ագրել։ Չէր են նման բան։ Ինչքան էլ ռուսական կողմից ասեմ, որ դե կոնտակտներ կան, նորմալ է, դա դիվանագիտական լեքսիկոն է, մանավանդ առաջին դեպքում պրիտենս լինի, բայց ակնհայտ է,
որ հայ-ռուսական հարաբերությունները ճգնաժամի մեջ են, եւ Նիկոլ Փաշինյանը փորձում է իր անգլոսաքսունական դասակների աջակցությամբ դոխել արտաքին քաղաքական վեպքը, բայց դա հիմարություն կլինի մեր իշխանի զենելով, որովհետև մեկ անգամ չէ, որ ասել են, որ հայ-ռուսական դաշինքը չունի այլընտրանք։ Ինչու չունի այլընտրանք, որովհետև այդ այլընտրանքը Թուրքիան է։ Մեր սպառնալիքը Թուրքիան է, Թուրքիան և Ադրբեջանը։ Եվ մենք Ռուսաստանից իր բոլոր թերություններով հանդերձ ավելի լավ դաշնակի ոչ ունեցել ենք, ոչ էլ կունենանք։ Եվ հայ-ռուսական հարաբերություններում այս ճգնաժամի մեղավորը էլի քաղաքական իշխանությունն է։ Եթե մենք մոռացել ենք հիշեցնել, որ իրենք են, որ Պուտինին չէին դիմավորում, իրենք են, որ հապ գլխավոր քարտուղարի վրա առանց Ռուսաստանի դաշնության տեղեկացնելու քրեական գործ էին հարուցում և հետ էին կանչում, իրենք են հայտարարում իրենց աղքի շուրթերով, որ Ռուսաստանը միջանցք է պահանջում և Հայաստանին ճնշում է, որ ստիպում է մտնել միութենական պետություն։ Հետո միամիս է ամբողջել Ռաստուկ Կարինարին, ինչ Նիկոլն ասել, չէ, երբ որ կողմ ենք իրան հարց տվել, երբ որ Պեսկովը հերքել, որ նման բան չկա, թող Հայաստանից կոնկրետ ասելով այդպես բան ասել, Նիկոլն ասել, չէ, դե փորձագիտական շրջանակներով։ Դուք հասկանում եք դրա անլրջությունը։ Երկրի առաջի դեմքը, երկրի անդամության խորհրդի քարտուղարն ասում է, Ռուսաստանը միջանցք է ուզում, երկրի առաջի դեմքը ասում է, չէ, դե Ռուսաստանի Պաշինյանները չեն ասել, դա բան արել։ Ընդեի փորձագետներից ես իմ ով ասել, ոնց որ Պուտինը ասի Ախուրյանցյանում ես իմ ինչ ասել, ու դա հիմք ընդունի։ Լավ, այդքան անլուրջ, խնդում են սահմանի վրա, հասկանում եք։ Կամ երբ որ դու կանգնում ես, Նիկոլ, երբ որ դու Ռուսաստանում մեղադրում ես Դաչինի միջազգի պատմամբ մեջ, գիտեք, բոլորս ես սեղանի շուրջ, իրավունք ունեք Ռուսաստանի մեր հարցերը տալու, մեր դժգոհությունը արտահայտելու, բոլորս, բայց ոչ երբ Նիկոլն ու իր խունտան, Նիկոլն ու ԿՊ-ն իրավունք ունեն, բոլորն իրավունք ունեն այս երկրում, մեր երկրում, Ռուսաստանից պահանջել ավելի վճռական քայլեր, ավելի ճիշտ քայլեր, դաշտակցին հատուկ քայլեր, համանախատար երկրին հատուկ քայլեր, բայց ոչ երբ Նիկոլ Փաշինյանը, դե Նիկոլ Փաշինյանը ինքը հրաժարվել Արցախից, որը ընդամենը կես ժամ առաջ Պուտինը հաստատեց։ Նիկոլ Փաշինյանը երբ որ բողոքում է ռուս խաղաղապահներից կամ Ռուսաստանից Դաչինի միջանցքի փակելու բան, ինձ գիտեք ինքը ո՞ւմ է հիշեցնում, այն անառակ որդուն, որը իր ծնողին հանձնել է, հրաժարվել է ծնողից, հանձնել է ծերանոց, ու ասպաց ծերանոցի ծնողինը լավ ճաշ չի սարքում, լավ չի կերակրում իմ ծնողին։ Այն ասպաց, հորը տմուրդ հանձնել ես ծերանոց, հրաժարվել ես քո ծնողից, քո սերբությունից, ծերանոցի ծնողին դու ինչ բարոյական իրավունք ունես պահանջելու նրանից, որ ծնողին լավն է։ Հիմա Նիկոլ, դու քո ծնող Արցախից հրաժարվել ես, ոչ միայն հրաժարվել ես, նվիրել ես Ադրբեջանին, ասպես ինչ ուզում ես Սարա, ու կանում ես ռուսներին, ասում ես, բայց ինչի Լաչինի չեն բացել, կամ որ խոսում են նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, նոյեմբերի 9-ի հայտարարությունը խախտել են երկու հոգի, Փաշինյանն ու Ալիևը, պայմանավորված են տպավորությամբ։ Այդ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ բոլորը ուշադրին նայել են հայկական զորքերը Բացի Ադամի և Քելբաջարի շրջաններից, որտեղ որ կային, այնտեղ բնում են, չէ՞, տենց էր։ Պատերազմը, որ ավարտվեց, մեր ժողովրդը գտնվում է Ղուբաթուն շրջանում։ Եվ դեկտեմբերին Նիկոլի հրահանգով հայտնվեցին Սյունիքում։ Պատերազմը, երբ որ ավարտվեց նոյեմբերին, Գորիս կապան ճանապարհի 21 կիլոմետրը հայկական վերահսկողության տակ էր, այնտեղ թուրք չկա պատերազմի ժամանակ։ Պատերազմից հետո խախտելով նոյեմբերի 9-ի հայտարարության կետը, Նիկոլ Փաշինյանը թույլ տվեց, որ ադրբեջանցիները Գորիս կապան ճանապարհով գնեն Մաքսակերտ։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լաչինը և Լաչինի միջանցքը ադրբեջանական որևէ բան չէր լինելու, և 3 տարվա ընթացքում ընդամենը պետք է նախագիծ մշակվեր, համաձայնեցվեր նոր ճանապարհին։ Խոսք չկա, որ ադրբեջանցիք վերադառնային Լաչինին,
Խոսք չկա, որ հայրը լաչինից, սուսից ալամուից դուրս գային։ Ինչ արեց։ Անցած տարի օգոստոսին, տարի տասամյակից հետո։ Տեկնում է, նոյեմբերին մի հայտարարության մեջ գրված է, որ 3 տարվա ընթացքում ընդամենը պրոյեկտ պետք է լինի նախագիծ համաձայնեցված։ Նախագիծը կարաս համաձայնեցես, իրականացրեց 50 տարի հետո։ Նիկոլը մի տարի, տարի ու կես հետո արդեն լաչինը հանձնեց։ Վերջում է 22 թվականին հունգ հոկտեմբերի 6-ին Պրահա ընկալմից ասաց, այո, ես ճանաչում եմ Արցախն Ադրբեջանի մաս։ Հիմա այդ ֆրմը Տեր-Պետրոսյանի գերբանակցում։ Ասում է Ալմատայի երջակավորը չէ, բայց Ալմատայի երջակավորը ճանաչված է, Պուտինը ոնց է այսօր ասում, որ ռուսները և համանախագահներն առաջարկում էին, որ Ղարաբաղը, Լաչինը և Քերբաջարը մնային հայկական վերահսկողության տակ, Պուտինը շատ կարևոր բան ասել։ Պուտինն ասել է, որ Սերբ Սարգսյանի հանրապետականները, եթե բաց են, մի ես 5 տարի ճիշտ են ասել, իսկ դու Նիկոլ սուտ ես ասել հայ ժողովրդին։ Եվ որի կասպետ դետ է ասել, բար Պուտինը բարվացի ասել, որ Քերբաջարը, Լաչինը մնում էին հայկական վերահսկողության տակ, պլյուս ամբողջ Ղարաբաղը։ Եվ ով է դահանձնել կապիտուլյանտ Նիկոլ Փաշինյան։ Սա է իրականությունը։ Հետևաբար պետության ղեկավարի գործողության թիմ 1 գործոնը դա անվտանգության, սահմանների անվտանգությունն է, Հրանջան, և ժողովրդի անվտանգությունը։ Սահմանները անվտանգ չեն, դա ինքնիշխան Հայաստանի սահմանների 140 կիլոմետր տրված է Թուրքին, որից 50 կարակուսին առանց տրվի ատրվել, է որ Նիկոլ ասում, ես եմ լեջի 30% համար ու պատերյար չեմ սկսելու։ Հիմա այլ մեղատում համար ուստերը մեզ հիչ են ուտում։ Այա դու քո հայրենիքի համար ասպես ու պատերյար չեմ սկսելու, ուզ մեզ ու միշկ ակու համար կրվի։ Դու չես ասել, ես եմ լեջի 30% համար ու պատերյար չեմ սկսելու։ Հասկանում եք, եւ երկրորդը, այդ որ 26 թվականի ընդունության հրաշալի ժամանակ, իհարկե մենք ինքնինչ էր ասում, ասում էր, մեր գերիները, մեր քույրերը, եղբայրները 2-3 ամիս կհամբերեն։ 2-3 ամիս չէ, 2 ամիս անցել է։ Գերիները միայն ավելացել են։ Մարդուն ամուսնում է։ Իրան չէ, օքե, պատրոնն ավտոսավոր կրա։ Թողը կսեր վզից, իկե իրան կսպանդը, կսեղտ է։ Բաս դրանցից տենց բան չպտի երաժատ պահանջը, պետք է համախմվենք, եթե մենք ուզում ենք պետություն մնանք, եթե մենք ուզում ենք Հրանջան, մեր 30-ամյա դվաճումները, մեր երաբլուրը, մենք որպես պետություն իրավունք ունենանք, որպես մարդիկ, որպես հայ ճակատներից բացապրենք, մենք պետք է սրանց հեռացնենք, միակ շանսը Արցախը հայկական պահելու, Հայաստանը հայկական պահելու, այս հակապետական ռեժիմին հեռացնելն է։ Իսկ իրանք որ ոգևորված են, ընդունությունը այսպես կանենք, այնպես կանենք, նույնիսկ եթե իրանք ախտեն, իսկ Երևանի անիավական ընդունությունը, սա ունի Պարպիրոսյան հաղթանակ։ Երևանի ավական ընդունություններում ի՞նչ են որ լինի Նիկոլի համար, լինի Պարպիրոսյան վերջինը։ Ու դրանից հետո շատ արագ տեմպերով սկսվելու է Հայաստանի ազգային պետականության վերականգնման գործընթացը։ Ո՞նց եք պատկերացնում։ Ասես երի ո՞նց եք պատկերացնում։ Չէ, միչեք այսօր չենք հաջողել ոչ մեկ։ Չենք հաջողել, բայց այսօր ժողովուրդը ոչ ընդդիմություն, ինչին եք սպասում, այդ ի՞նչ պիտի լինի, որ մարդը հաջողվի։ Սպասում ենք ավելի լավ, չեք սպասում, գործում ենք, սա այլ է մարդկանց հետ խոսալու միջոց, որ յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, պետք է գլուխը բարի սանի, այդ ջայլանգողի մեջ մտնել, մարդը մարդ ասում է, իրանց չի կարի։ Այդ Երևանում նստած մարդկան շատ էին թվում, որ այս զորումը իր զորը չի կարող, ժողովուրդ սաղի զորում են կարող է, եթե չգործեցինք, սաղի զորը։ Ես որպես պատմաբան ասեմ, թուրքերը և ադրբեջանցիների ախորժակը անսահման է, բաց է ես վերջին տարիների ընթացքում, պատերազմի ժամանակ Ալիևը հավաստիան ասում էր, մենք գործողություն կատարում ենք միայն Ադրբեջանի, ոչ մեր Ղարաբաղյան տարածաշրջանը, մենք Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա որևէ կրակոչ չեն կարել։ Հիշում եք պատերազմի ժամանակ ինքն էր ասում, պատերազմից հետո։ Այսօր Հայաստանի 140 կիլոմետրը գրավել է
Ասում եք, քանի որ դեմարկացիա, դելիմիտացիա չկա, ո՞վ ասում է դա Հայաստանը։ Դե դես կասի դեմարկացիա, դելիմիտացիա չկա, մինչև Երևան կգա։ Կգան Տերիվոյ կասեն, այստեղ ցուկ է ապրել, ո՞վ ասում է ոսը Հայաստանը։ Հասկանում եք, մեկ Նիկոլ Փաշինյանը ինչքան Ալիևին զիջեց, այնքան Ալիևի ախորժակը ավելի շատացավ։ Թուրքը, այսօրվա թուրքը, այսօրվա խոսքը ղեկավարության մասին, այլ առաջին Ադրբեջանի ղեկավարության։ Հասկանում եմ ամենակ արժանապատվության եւ ուժի լեզու։ Ադամները բացեցին ժպտացին, հետո պլաստիկությունը քաշելու։ Ինչն է արվում այն։ Պարոն Շարմազանը, պետք է մտածեցին գեներալացնելուց հետո, հա, տեսնում են բոլորիս դրանը չօգնելու է ցուցումը, բայց նրանք մարտիկ պասիվ են, ոնց է պատկերացնում, ոնց պետք է ապնանան ու բան։ Մարտիկ պասիվ չեն։ Արդեն 1.5 միլիոն մարդ Նիկոլի Սարկազմությունը միած են չի տվել։ Մի երկան էլ դրության չի գնացել։ Այդ մարտիկ Նիկոլական չեն դարձել։ Չեն դարձել։ Դե մի օր հարց տվել պատասխանը։ Մեր խնդիրն է պետք է որ այդ մարդկանց այդ ամենը խոսենք, որ այդ մարտիկ հասկանա, գնալով հականիկոլները ավելանում են, չեն պակասում։ Եվ մի հուսահատվեք։ Հուսահատությունը մեղք է։ Հույսը միշտ կա։ Եթե որ եթե հույս չկա, ուրեմն Աստված էլ չկա։ Իսկ Աստված կա։ Աստված ու գերությունն է, եւ հույս հավատցիով ու հայ ժողովրդի ոգով հաղթելու ներքին ճշտամը։ Տարբերակը ո՞նն է, այլընտրանքը ո՞նն է հանձնվել, է։ Թուրքիային ասենք եկեք ստեր մեզի դիրեք։ Դե վերջ, պայքարն է այլընտրանքը, այսինքն ինչ եթե չի ստացվում, եթե չի ստացվում, կստացվի։ Այդ որտեղից ընեք, բան Արտաշեսյան թագավորությունը որ կործամես մեր թվարկության մեկ թվականին, կասենք առաջի դարան կործամես, կասենք նրան պետություն կործամես էլ ուրախ է։ Սա այն ժողովուրդն է, որ ցեղասպանությունից իր հետ այդպես արդարապատ ատպել։ Սա այն ժողովուրդն է, որ 88-ից 94-ին ադրբեջանցիների ջարդ ատպել Շուշի ազատանում։ Բայց Ադրբեջանը Հայաստանը կործրել է ժողովուրդը։ Կործրել է, շուտ է կործրել դա, հիմա պետականություն չունենք։ Սա այն ժողովուրդն է, որ 27 տարում հող ազատագրել։ Հող, որտեղ ունեցել է ազգային առաջնորդներ։ Պետք չէ մեր ժողովրդին, որպես կամազություն, Նիկոլ Փաշինյանը եւ իր դասատուների նպատակն է հայ ժողովրդի մեջ իսկ կամքը եւ հավատը հանել։ Դա շատ վատ բան է, չի կարելի կա, ինչը, ասենք եմ ինչ ենք ուզում, մենք էլ հելնենք, ընդունենք, որ դե ամեն ինչ պրծած է, Ղարաբաղը ճանաչեք Ադրբեջանի կազմում ու հելնենք Թուրքի տակ ապրենք, էդ ենք ուզում, չէ, իսկ ով է ասել, որ հայնապաշտության, հայնիկ ունենալու ճանապարհը նահատակություններով կամ պրոբլեմներով չի լինի, կամ դժվարություններով չի լինի։ Եթե ես եմ տես մտածես, ես շատ եմ հասարակությունը կսկավագրի, կգնա Հունաստան կամ Ռուսաստան կամ Եվրոպա կապրել է։ Մարավան դրա հնարավորություններ ունեն։ Բայց չեմ գնում, չեմ մնացել իմ երկրում։ Լինելով ծագումով ու։ Որտեւ Հայաստանն այն երկիրը։ Պարոն Շարմազանը, նախագահ Սերժ Սարգսյանը լրագրողների հետ վերջին զրույցի ընթացքում խոսում էր այն մասին, որ Բեկում լինելու է Բեկում էլ ալինելու, հայկական Արցախ էլ ալինելու, Հայաստանի Հանրապետություն էլ ալինելու, հայկը Բերլին հաղթելու է։ Քանի հայ ժողովրդի արգանը չիչոր ասել, դա այդպես չիչոր, հայ ժողովրդը աստվածային ժողովուրդ է։ Այս կապիտուլյանտները իրենց անգլոսաքսոնական թուրքական հովանավորներով ունեն նպատակ հայ ժողովրդին սակեն կամազուրկ ինչ-որ մի օր մասը։ Ոչ, եթե հայը նույնիսկ ցեղասպանությունից հետո չի կոտրվել։ Հայը չի կոտրվել, հայը ստեղծագործող պայքարով իր հայրենիքը պաշտպանող ազգային տեսակ է։ Ու 30 Արցախը չի կարող հաղթել Արցախի։ Մի կողմը Արցախն ու Հայաստանն են, մի կողմը 30 Արցախն ու ասֆալտը։ Քիչ կճանը մեկը զգալու եք այդ ճանապարհին։ Մեր քրտինն է նաև այդ ազգային գաղափարախոսության ջահը, հայկական Արցախի ջահը, պետականության ունենալու ջահը։ Ու ազգային մտածելակերպ ունենալու ջահը, վառ պայլ, սա կենացներ չեն։ Դե եթե կենացներ լինեին, մարդիկ չէին գնա նահատակվել դրա համար, այդ գաղափարների համար։
Այդ գաղափարը համար հազարավոր հայոցիները միայն վերջին պատերազմի ժամանակ գնացել եւ կամավոր բարդ համամենքնային ճանապարհով գնալ տակ։